Հարգելի հետևորդներ, այս պահին գտնվում եմ Պրոշան համայնքի սկզբնամասում, Պրոշան համայնքի բնակիչ Սերգո Մուրադյանի հրավերով, ով օրերս մի խումբ Պրոշան եւ Քասախ համայնքի բնակիչների հետ հանդիպել էին ՏԿ փոխնախարարի հետ, ում հետ հանդիպումը չէր գոհացրել քաղաքացիներին եւ այսօր Սերգո դուք հայտնեցիք, որ կարևոր ինֆորմացիա ունեք տրամադրելու, որը անտեսեց փոխնախարարը։ Խնդրեմ ներկայացնեք մանրամասն, ինչի ենք հիմա գտնվում սկզբնամասում ստեղ։ Շնորհակալություն, որ չմերժեցիք մեր խնդրանքը, որպեսզի լուսաբանվի։ Ես ուզում եմ տեղեկացնեմ, որ երբ հանդիպեցինք փոխնախարարի, ՏԿ փոխնախարարի Արմեն Սիմոնյանի, տրանսպորտի վարչության պետի եւ այնտեղ էր նաեւ ներկա մուլտիտրանսի ներկայացուցիչը, տնօրենը, մենք իրենց ընդամենը մի խնդրանքով պահանջով էինք դիմել, որ ապահովել Պրոշան Ավանի այն խնդիրը, որ պաշտպանության նախարարության մոտ է իրենց նշած երթուղին ավարտվում է, այդտեղից 300 մետր բարձրանա վերևից շրջադարձանի դեպի Պրոշյանի մուտք, իսկ Քասախի դեպքում էլ պետք է Քասախ համայնք բարձրանար մինչև պոչտայի մոտը։ Քանզի նրանք մերժեցին այդ առաջարկը եւ կրկին պնդումները իրենց նրան էին տանում, որ պետք է Երևան քաղաքի տրանսպորտը չմտնի մարզ եւ այդ պնդումը նրանք պահեցին մինչև վերջ։ Ուստի ես ուզում եմ ներկայացնեմ ձեզ այն փաստը, որտեղ որ պետք է ավարտվի Պրոշան Ավանի 25 ամառի երթուղու վերջնակետը, այսպես ասեմ, այս հատվածը նախկին պաշտպանության նախարարության հատվածն է, նայեք, մինչև այնտեղ հասնելը, շրջադարձ անելը, բնակիչներին պետք է մոտ մի 150 մետր ներքև կայանատեղին կատարել, որպեսզի կարողանա գիծ փոխել տրանսպորտը եւ կարողանա շրջադարձը կատարելը։ Այնինչ հիմա ես կխնդրեմ ձեզ միասին քայլենք եւ ներկայացնեմ ձեզ բոլոր բարդությունները, ինչի առաջ կանգնելու է ժողովուրդը։ Ես ներողություն եմ խնդրում, նոր կադրում երևաց, որ մեքենան հակառակ ուղղությամբ էր երթևեկում եւ ոչ երթևեկելի գոտով, այսինքն եթե քաղաքացիները այդ պահին այդտեղով անցնելուց լինեն, հնարավոր է որ մեքենայի տակ ընկնեն։ Միանշանակ։ Եվ ներողություն, ՏԿ փոխնախարարը հեգնանքով մի թեթև կարծես թե ասեց, չեք ուզում այդ 150-300 մետրը քայլեք, ժողովուրդ ջան։ Խնդրեմ բացատրեք այդ 300 մետրի բարդությունը։ Հիմա մենք միասին երբ որ քայլենք, ես ձեզ ներկայացնեմ, ՏԿ փոխնախարարը ուղղակի այդ 150 մետր չքայլելը շատ հանգիստ է ասում։ Ես ուղղակի խնդրեմ թող այդ 150 մետր երթևեկելի։ Ներողություն, հիմա մեր էկրաններին էլի հակառակ ուղղությամբ երթևեկում էր մեքենան եւ տեսեք ինչքան բարդությունների առաջ է կանգնելու ժողովուրդը, հարգելիս։ Նման պայմաններում մենք ամեն օր ունենալու ենք վթարներ, զոհեր, էլ չեմ ասում ով է։ Ես դիմում եմ Նիկոլ Փաշինյանին, դիմում եմ Կոտայքի մարզպետին, ՏԿ փոխնախարար Արմեն Սիմոնյանին, դիմում եմ ՏԿ նախարարին, հարգելիներս, Երևանի քաղաքապետին։ Միթե դուք այս վտանգը չեք զգում։ Ինչ է, ձեզ համար ձեր գրած օրենքն է կարևոր, օրենքը մարդն է ներկայացնում, մարդն է գրում։ Այդ օրենքը կարող է տվյալ մարդն էլ, տվյալ ղեկավարն էլ փոխել։ Այսօր, երբ որ դուք պնդում եք, որ չի լինի, ես է ձեզ պնդելով ասում եմ, եթե գյուղ կանգնի, գերանք կոդրի, եթե Աստված մի արած է, մեկ զոհ եղավ, մեկ վտար եղավ, որտեղ եղան մարդկային զոհեր, դուք ոչ մեկը ձեր բներից դուր չեք գալու, հասկացեք ինձ։ Դուք պարտավոր եք ժողովրդի ձայնը, ժողովրդին լսելու, ժողովրդի խնդրանք պահանջը ընդունելու։ Քանի որ ամեն վարքյան, ամեն քայլափող մենք ունենալու ենք զոհեր, պատահարներ։ Նայեք,
ոչ մի մայթեզր մենք չունենք, ժողովուրդը ինչպես է իջնելու, քայլելու։ Հիմա մենք կքայլենք մինչև Պրոշյանի մուտքը, դուք կտեսնեք ինչ անհարմարություններ են ստեղծված։ Այդ անհարմարությունների համար ով է պատասխան տալու։ Ես խնդրում եմ նաև ցույց տանք մեր հեռուստադիտողներին, երևատ հեռուստադիտողն է տեսնի, որ դիմացը, որտեղ արդեն սկզբնագիծն է լինելու 25 համարի ավտոբուսը, կարելի է ասել համայի տարածք է։ Տեխնիկան, որ կանգնած է, այդ շրջադարձից պետք է կատարի 25 համարը շրջադարձ եւ այնտեղից հետադարձ շարժվի կրկին Երևան։ Եվ Պրոշյանցին անկախ ամեն ինչից, երեխա, ծեր, փոշակառու, բոլորը այն մազից կախված փողոցով երթևեկելով պետք է գան ոտքով հասնեն, որ օգտվեն 25 համարի երթուղուց։ Իդեպ քիչ առաջ մեքենան, որ հակառակ ուղղությամբ երթևեկում էր, հարգելի հետևորդներ, սա բեմադրված չէր։ Իդեպ ոստիկանությանը հորդորում ենք, եթե տեսանյութում երևում է այդ համարանիշերը, կարող են ֆիքսել եւ արձանագրություն կազմել, քանի որ սա բազմաթիվ կյանքերի վտանգ էր սպառնում նման երթևեկելը։ Եվ հիմա եկեք միասին շահաքայլենք եւ առանց անջատելու փորձենք հաշվել ինչքան ժամանակում պետք է 300 մետր ասված։ Ոչ մի մայթեզր չկա։ Մեր ժողովուրդը, մեր ուսանողները, մեր ծերերը ինչպես պետք է երթևեկեն, որ մեքենայի տակ չընկնեն։ Նրանց տվյալ ղեկավար կազմը, իշխանություններ, դուք ժողովրդի երաշխավորն եք համարվում։ Ժողովրդավար պետություն եք համարում մեր պետությունը։ Որտեղ է գրված այն, որ պետք է ժողովուրդը վտանգավոր մայրուղիներից երթևեկի։ Այստեղ նաև ոչ կա լուսափո։ Բնակիչները, ժողովուրդը եթե իջնի, լուսափոր պետք է լինի, լուսափոր չկա, կանգառ չկա։ Նույն դուք ինչի չեք ուզում ժողովրդի խնդրանք պահանջը ունեք, որ այդ 300-400 մետրը շրջադարձ անել, որ մարդիկ ապահով իջնեն, հասնեն իրենց ընտանիքները։ Գիտեք ինչ, մենք նշել ենք, այո, Երևանի տրասան ավարտվում է այստեղ, շրջադարձի մոտ, բայց մենք պրոշյանցիները չենք պահանջել, որ գիտեք ինչ, հարգելի կառավարություն, մենք ուզում ենք թող գա այստեղ 25 համարը, մենք ոտքով կգանք, ոչ, մենք ուղղակի ասել ենք, որ Երևանի տրասան ավարտվում է այստեղ։ Դուք ուղղակի չեք ուզում 20-30 հազար բնակչի մերժում եք իրենց անվտանգ երթևեկությունը, մերժում եք, չեք ցանկանում, որ 300-400 մետրը բարձրանա շրջադարձ կատարի։ Այնպես չի, որ Պրոշյանի մուտքը ամբողջ պրոշյանցիների համար է հարմարավետ։ Նշեմ նաև, այդ մուտքից մոտավորապես 1 կիլոմետրից ավել ներքևի փողոցները ունենք բազմաթիվ բնակչություն։ Տվյալ բնակչությունը նույնպես խոչընդոտների առաջ է կանգնում։ Տվյալ բնակչությունը կրկին մեծ բարդություններով է բարձրանալու Պրոշյանի մուտքը, բայց ճիշտ հասկացեք, այս 300-400 մետր, որ պետք է շրջադարձ կատարի, դուք ուղղակի փրկում եք մարդկանց կյանքը, դուք մարդկանց անվտանգային վիճակից իրոք դուրս եք բերում, հավատացած եղեք, ցանկացած ժամանակ ձեր այս որոշումը նույնը թողելով, մենք ունենալու ենք բազմաթիվ զոհեր, բազմաթիվ վթարներ։ Հիմա առաջանան կտեսնեք, մոտակա այս ձախ կողմի վրա մենք ունենք Պրոշյան համայնքիները ասում են ակադեմիայի թաղամասը։ Տվյալ ակադեմիայի թաղամասում գործում է բազմաբնակարանային 3 շենքեր, որտեղ կա բազում ընտանիքներ, կա գործող մանկապարտեզ։
այդտեղ ժողովուրդը երբ որ կանգառ է անում, այսքան տարվա մեջ ոչ մի իշխանություն բան չարեց, լուսավոր չտեղադրեց։ Գիտեք ինչքան դեպքեր են եղել, ինչքան զոհեր են ունեցել, մարդիկ անցնելու ժամանակ մեքենայի տակ են ընկել։ Տեսնում եք, անկանոն երթևեկություն է։ Կներեք, բողոքի ակցիաների ժամանակ դուք հայտարարում եք, որ թե ուսանողները, թե նաև երեխաները, փոքրահասակ մանկապարտեզ, դպրոց են հաճախում Երևանում եւ մեկնաբանություններում գրում են իսկ ինչի Պրոշանում չեն գնում, որ գնում են Երևանում, ինչի պետքա Պրոշանի երեխաները գնան Երևանում։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Ասեմ ձեզ։ Արդյոք կա Պրոշանում նման դպրոցներ եւ մանկապարտեզներ, որ կարող է սպասարկել ամբողջ համայնքին։ Ասեմ ձեզ, Պրոշանը այժմ նոր մանկապարտեզը նոր է կառուցվել, շուտով կգործարկվի։ Մենք ունեինք ուղակի մեկ մանկապարտեզ, երկրորդը վերանորոգվել է, արդեն շուտով կշահագործվի։ Դրա պատճառով Պրոշանի մի շարք ծնողներ իրենց երեխաներին ուղարկում էին Երևանյան տարբեր տեղերի մանկապարտեզներ, դպրոցներ։ Մենք ունենք նաև ինչի՞ չէ դպրոցի խնդիր, որտեղ մեր դպրոցը այսօր աշխատում է 3 հերթով եւ առաջացնում է մեծ բարդություններ։ Նաև հանդիպման ժամանակ տկեն փոխնախարարի եւ մուլտիտրանսի ներկայացուցիչի հետ հանդիպման ժամանակ քննարկում էր այն հարցը, որ Պրոշան համայնքում է գտնվում հերոսների վերականգնողական քաղաքը եւ տվյալ հաստատություն այցելող մարդիկ, ովքեր ունեն որոշակի խնդիրներ, մեծ դժվարությամբ են հասնելու, սակայն նրանց առաջարկվեց, որ ինչի կարող եք օգտվել մուլտիտրանսի ավտոբուսներից։ Սա հավելյալ ծախս չէ, արդեն 200 դրամ հավելյալ միանշանակ հավելյալ ծախս է, նայեք։ Հիմա այդ օրը երբ որ մուլտիտրանսի ներկայացուցիչը տնօրենը բանը նստած էր եւ վերականգնողական բժշկական այդ կենտրոնի մեր տնօրենը Սուրենը ներկայացնում էր բոլոր բարդությունները, ուղղակի նա մեծ ողջավորությամբ նշում էր, որ 25 համարը մինչև չի հասել ձեր վերականգնողական կենտրոն, բայց մեր տրանսպորտը կհասնի վերականգնողական կենտրոն։ Ես կաշխատեմ բանը մոտեցնել մեքենաները այնտեղ ավելի հեշտ կլինի ձեր հիվանդների համար, այցելուների համար, բայց մենք ներկայացնում ենք, որ հարգելիս տվյալ հիվանդը, եթե քաղաքի կենտրոնից գալիս է, պետք է փոխի 2 տրանսպորտ։ Շնորհակալություն, դուք բարի եք, դուք մոտեցնում եք տրանսպորտը, բայց մի բան հաշվի չեք առնում, որ տվյալ հիվանդը, որ անվճար այսօր բուժում է ստանում, դուք նրա գրպանին եք կպնում, նա հավելյալ ծախսերի առաջ է կանգնում, ոչ բոլորն են ի վիճակի են հավելյալ ծախսերը հոգալու։ Խնդրեմ, իմ ներկայացած ակադեմիայի ռազմաբնական շենքերը, որ կան 3 մեծ շենքեր ու ունի մեծ թվով բնակչություն, այստեղ եւս անհարմարությունները իմ ասած լուսափորի հետ կախված, որ մինչև այժմ տեղադրված չէ, մենք բազմիցս երկար տարիներ դիմել ենք բոլոր կառավարման համակարգերին, բոլոր նախագահների ժամանակ էլ այդ հարցերը բարձրացվել են, բայց ոչ մեկ ժողովրդի կարծիքը հաշվի չի առել, ոչ մեկ։ Խնդրեմ, նայեք, ոչ մի բան չկա, մայթեզր չկա, ժողովուրդը ինչպես է հասնելու այսքան տեղ, որպեսզի անվտանգ հասնի տուն, չի կարող նման բան լինել, հասկացեք։ Իսկ դուք ունեք որոշակի թվեր, ինչքան քանի տոկոսն է Պրոշան համայնքից օգտվում 25 համարի ավտոբուսից եւ քանի հոգի կա խոցելի ընտանիքներ, որտեղ ունեն սոցիալական խնդիրներ, առողջական ու համար եւս սա մեծ դժվարություն է, թե ամրանը շոկին, թե ձմռանը մենք տեսնում ենք, ես ինքս ձեր հետ քայլելով արդեն բավականին շոկ է եւ բավականին դժվար է այսքան ճանապարհը անցնելը։ Պրոշան համայնքի կարելի է ասել 50%-ից ավելը օգտվում է տրանսպորտային միջոցներից, 50%-ից ավելը, որից կարելի է ասել մոտ 20%-ը, եթե ոչ ավելը, սոցիալապես անապահով ընտանիքի խավն է,
եթե ոչ ավելը, կրկնում եմ։ Ես հստակ թվեր չեմ կարող ասել։ Ուղղակի բոլորին այդ տվյալ անհարմարությունները պատճառվում է միանշանակ։ Խնդրեմ նայեք, այստեղ գործում են ավտոտեխ սպասարկման կետեր, որտեղ մեքենաները կայանելով արդեն իսկ մայթեզերի կտրտած գծերը, որ քաշված է, այդ գծերին է հասնում եւ բնակիչները ի վիճակի չեն հասկանում եք երթևեկությունը իրականացնելը ահավոր է լինելու, մանավանդ երեկոյան, առավոտյան ժամերին, այն որ մեքենաները շատ են լինում, հոսքը շատ մեծ է լինում, ահավոր մեծ։ Այստեղ մենք հիմա Պրոշան համայնքի սկզբնամասում ենք եւ այստեղ տեսա երկու մուտք կա, փաստորեն մեկը այս մուտքն է եւ հաջորդը այնտեղ շրջադարձը, որտեղ ներկայացնում եք, հա։ Դե քայլենք երկրորդ մուտքով, փորձենք երկրորդ մուտքից, քանի որ այնտեղ նաեւ գետնանցումը կա։ Այո, իհարկե։ Նաեւ ես ձեզ նշեմ, այստեղ 25 համարի երթուղի ավելի անվտանգ լինելու համար, այս մոստի տակով վռալ դուրս գալ դեպի Պրոշանի մուտքը ավելի անվտանգ է լինում։ Ինքը նույն ճանապարհն է, նույն մետրաժն է լինելու, ոչ ավել, ոչ պակաս։ Բայց քանի որ այսօրվա իշխանությունները պնդում են, որ պետք է համայնք չմտնի, հա համաձայն ենք, համայնք չի մտնում, եկեք տրասայի վրայից շրջադարձ կատարեք, ձեր կանգառը թող լինի, ինձ մենք կանգառել ունենք, թող լինի Պրոշանի մուտքի մոտ, որպեսզի ժողովուրդը իջնելուց անվտանգ հասնեն իրենց տները։ Մենք ունենք բազում ուսանողներ, բազմաթիվ, պատկերացեք մոտ 400-500 ուսանողից ավել Պրոշանը ունի, մոտ այդքան էլ մի քիչ ավել էլ Քասախը ունի։ Այսօր առավոտյան ժամերին ուսանողների այդ հոսքը իրենց նշած Հալաբյան կենտրոնում դուք պատկերացեք, Հալաբյան, որ իջացնում է 277-ը եւ 276-ը Քասախինը։ Դուք պատկերացնում եք այդ ժամերին Հալաբյանը արդեն ամբողջությամբ կատվածահար է լինելու։ Ամբողջությամբ։ Չեմ ասում էլ անվտանգային էս երթևեկությունը, ոչ մի հարմարություն չկա։ Կխնդրեմ մի հատ ընդհանուր դուք ֆիքսեք ճանապարհը, մայթեզերը։ Հենց մեր դիմացը մենք տեսնում ենք, որ խանութներից հարակից տարածքից կայանատեղիներից դուրս եկող մեքենաները ստիպված քշում են միանշանակ։ Մեր ուղղակի ես ուզում եմ դիմեմ կրկին եմ ասում։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան, Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյան, բոլոր մեր Կոտայքի մարզպետ Ահարոն Սահակյան, ինչ է, ձեզ չի հետաքրքրում ժողովրդի անվտանգությունը, ձեզ չի հետաքրքրում ժողովուրդը ոնց է այս ահավոր, ահասրսուր ճանապարհով ամեն օր գնալու գալու, ինչպես է գնալու հասնի Պաշտպանության նախարարության մոտ, որ մի փորձանքի չգա տվյալ, որ մի ծնողը էլ մտածելու բան չունի, ինչպես հասավ երեխաս կանգառ, ինչպես ինչ եղավ երեխայիս հետ։ Ախր մի հատ ուրիշ բան չեմ ասում, դուք մի բան իմացեք, Աստված մի արասցե, ձեր արձակած հրամանից հետո այստեղ եղավ մի հատ մարդկային զոհ, դուք պատկերացրեք, դուք սաղի այդ մեղքը արունը մնալու է ձեր վզով, չնայած արդեն իսկ կան նման պահեր, շատ զոհեր արդեն դուք անտեսեցիք, ինչ եք ուզում կրկին այս ամեն ինչին իհայտ բերեք ժողովրդի, ինչի համար, մեղ չէ ժողովուրդը,
Օրերս հրապարակվեց նոր ուղեգիծը 25 եւ 59 համարի ավտոբուսների եւ կատարողականը ստորագրված էր Երևանի փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանի անունով։ Այ օրինակ քաղաքապետարանում հանդիպումներ ունեցել եք կամ փորձել են քաղաքապետարան ձեզ հետ կապվեն որևէ առաջարկություն անեն կամ դուք առաջարկություն անեք։ Օրինակ մենք քանի որ ձեր հետ ես հավասար քայլում էի, նկատեցի որ այնտեղ տարական պայմաններ նույնիսկ չկա վարորդների համար, թե սնվելու, թե տուալետային պայմաններ, ոչ մի բան չկար այնտեղ, իսկ այստեղ փաստորեն համայնքի սկզբնամասում ավելի կարծես թե պայմանները տարբերվում են։ Այստեղ մեր նշած վայրում համ գետնանցումն է նորմալ կառուցված, համ շրջադարձի տեղը մենք ունենք, որը կարող է անվտանգ շրջադարձ կատարել եւ խնդրեն Պռոշյանի մուտքը, որ ժողովուրդը կարող անվտանգ իջնի եւ առաջանա դեպի Պռոշյան։ Փաստորեն ձեր խնդրանքով ավտոբուսը կարող էր այստեղից շրջադարձ կատարել եւ կանգառը այստեղ։ Իհարկե, մենք խնդրել ենք, նայեք, ֆիքսեք այն Mercedes Magnus-ի մեքենան, որ շրջադարձ է կատարում, այդտեղի շրջադարձ է կատարում ընդհանրեն գալով այս մուտքի մոտը եւ այստեղ կարող են հանգի ժողովուրդը իջնել անվտանգ հասնել իրենց տները։ Այս կողմ եկեք անվտանգ հասնել իրենց տեղերը։ Այսքան տեղը քայլել եք ազնվությամբ եմ ասում ես իմ ուշք ու միտքը մի փորձանքի չգանք մենք, որ քանի որ իրոք շատ վտանգավոր գոտում ենք գտնվում։ Ահա որ վտանգավոր։ Խնդրում եմ շեշտել, նշել այստեղ մուտքը, որտեղ մենք պահանջել ենք որ գա, իհարկե կրկնում եմ մեր Պռոշյան համայնքի ներքևի բնակիչներին շատ անհարմարություններ ենք պարգևելու, հավատացած եղեք, այնտեղ ունենք ևս շատ բնակչություն, որոնց համար մեծ խնդիր է այդքան ներքևից բարձրանալ, բայց գոնե մենք մեր ժողովրդի անվտանգությունը կպահպանենք այս մուտքով, հավատացած եղեք, քանց թե ժողովուրդը քայլելով այսպես վտանգավոր մայրուղիներով հասնի պաշտպանության նախարարություն։ Մենք շարունակենք, հա։ Շարունակենք։ Այստեղ մեր գետնանցումն է գտնվում, որը շատ նորմալ բարվոք վիճակում է։ Այստեղ էլ մեր Պռոշյան համայնքի վերևի բնակիչները նաև կարող են իջնել գետնանցում, այստեղ ստե կապը կընդհատվի երևի, հա։ Չէ, վիդեո եմ դնում։ Հա։ Կապը բանը կարող են անցնել վերևի բնակիչները ուղղակի անցնել գետնանցումով դեպի այն կողմ, այնտեղից լրիվ ճանապարհից հեռու կտրված բարձրանալ իրենց տեղերը, քանի որ ելի եմ կրկնում, շեշտում եմ, որ պիտի բնակավայր չմտնի եւ այլը եւ հա մի մտեք, եկեք տռասայի շրջադարձ կատարեք, կանգնեք Պռոշյանի մուտքի մոտ, բայց մի ժողովրդին կանգնեցրեք այն վիճակի մեջ, որ ամեն քայլափոխի կարա մարդկային զոհեր տեղի ունենան, մարդիկ դժբախտանան։ Խնդրեմ, վերևի բնակիչները կարող են այստեղ իջնել եւ այս ներքևով բարձրանալ իրենց բնակավայրերը հասնել։ Բայց մեր խնդրանք պահանջը ընդամենը որ եղել է մինչև Պռոշյանի մոտ, հարգելիներս, կառավարության անդամները, դուք տեսաք ինչ խոչընդոտների մեջով ենք մենք անցնում եւ մի ողջ բնակչություն այդ խոչընդոտներով պիտի իր ամենօրյա երթևեկությունը կայացնի։ Դրա ճիշտը ո՞րն է։ Մենք մոտ 25 րոպե արդեն ձայնագրում ենք տեսանյութը եւ մոտավորապես 20 րոպե մենք քայլում ենք։ Ահա։ Այդ փոխնախարարի ասած այդ 300 մետրը, որ հեգնանքով փորձում էր կարծես թե ասել, այդ 300 մետր ասվածը մենք 20 րոպե քայլում ենք։ Ահա։ Սովորական։ Ես ուղղակի ուզում եմ տվյալ այդ փոխնախարարին հիշեցնել, մենք ինքներս կարող ենք քայլել, մենք չենք զլանա, ջահելները կքայլեն, հարցը 150, 200 մետր, 300 մետր քայլելը չի ճիշտ հասկացեք։ Հարցը, որ ոչ մի
միջոց չի արել կառավարությունը, ղեկավարությունը անվտանգային միջոցները պահպանելու համար։ Այսօր միայն օրենք է փոխում, այսօր միայն ժողովրդի համար անհարմարություններ է ստեղծում։ Թող նախ անում էին այդ ծրագիրը իրագործում էին, թող գային մայթեզրներ սարքեին, լուսավորներ տեղադրեին, հարմարությունները, լուսավորությունը ճանապարհների ապահովեին, ամեն ինչը անեին, նոր էս հրամանը արձակեին, քանի որ չեն արել, թող իրենց քարները փեշերից թափեն եւ մի ողջ ժողովրդի պատուհաս չդարձնեն։ Այս ժողովուրդը տեղները նստող չի։ Այս ժողովուրդը ամեն քայլի գնալու է, հավատացած եղեք։ Աստված մի արածեր։ Չեմ ցանկանա ոչ մեկին։ Եթե կրկնում եմ մեկ մարդկային զոհը, այդ տվյալ կառավարությունը, տվյալ Արմեն Սիմոնյանն ու մնացած մյուսները թող իմանան, այդ արունը իրանց վզով ալնելու։ Իրանց վզով։ Մենք հիմա գտնվում ենք համայնքի կարելի ասել կամարների մոտ եւ սա սկզբնամասն է համայնքի համարվում, իսկ դեռ շատերը պետք է նաեւ ոտքով դեռ քայլեն մինչեւ համայնքի ավարտը, որտեղ 25 համարի ավտոբուսը սպասարկում է։ Ժողովուրդը մոտ մի կիլոմետրից ավել պետք է քայլի ներքևի ունենք մենք բազում բնակչություն, բազում։ Այդ բնակչությունը ճիշտ է իրանց համար ահավոր մեծ բեռը, ահավոր մեծ դժվարությունը իրանց համար հասնել այսքան տեղը, բայց քանի որ իրենք անընդհատ պնդում են, որ քաղաքային տրանսպորտը չի մտնելու համայնք, մենք դրա համար ասում ենք, թող համայնք չմտնի, բայց գոնե անվտանգության տեսանկյունից ելնելով գա գոնե Պռոշյանի մոտ, որ գոնե բնակիչները իշտեն ապահով ձևի իշտեն այստեղ առաջանան մտնեն Պռոշյան համայնք։ Տեսեք, այստեղ նաև ունենք մենք կանգար, կառուցված կանգար։ Այստեղ նաև կարող է 2 ավտոբուս հանգիստ, դաժե 3 ավտոբուս կայանել։ Ստե միայն պետք է մտածվի ենել համայնքապետի հետ մենք կարող ենք զրուցել, խոսել, մենք հարմարություն ստեղծել, թեկուզ վարորդներին մի հատ տուալետի հարցի կարգավորում մտցնել, բայց այնտեղ ոչ մի հարմարություն չկա, պաշտպանության նախարարության մոտ, ոչ կանգար կա, ոչ լուսավոր կա, ոչ մի հարմարություն չկա, չհաշված ժողովրդի այսքան անհարմարությունը, որ այստեղից պետք է ոտքով հասնի այնտեղ։ Այդ դուք մանրամասն ներկայացրեցիք եւ այս տեսանյութում ուղերձով խնդրանքով նաև դիմեցիք երկրի ղեկավարությանը, ինչ եք կարծում, եթե այս տեսանյութից հետո էլ ձեզ մերժեն, ինչ քայլերի պետք է գնաք, արդեն ինչպես եք պատկերացնում այս խնդրի լուծումը, եթե նման կերպ ներկայացնելուց հետո, որովհետև բավականին շատ հեռարձակումների տակ մեկնաբանություններ կար, որ քաղաքացիները գրում էին ուզում եք մաքուրոց շնչեք, բայց այդ մի քանի մետրը չեք ուզում քայլել, ինչպես փոխնախարարն է նշեց, հա սարքել էին խոսք եւ ասում են, ինչպես պետք է հետագայում ինչ քայլերի պետք է գնաք, որ լուծվի։ Ես ձեզ ասեմ, մեր քաղաքական ղեկավարները ուղղակի պարտավոր են ժողովրդի պահանջը լսելու, ժողովրդի խնդրանքը լսելու։ Եթե նրանք այս ամենից հետո քայլեր չձեռնարկեն, ուղղակի ես հիմա չեմ ուզում բարձրաձայնել ինչ-որ բաներ, խոսքեր, ես մի բան գիտեմ, ժողովուրդը դուրս կգա ամենավերջի պայքարներով, ամենավերջի, հավատացած եղեք։ Նրանք, մենք անընդհատ շեշտել ենք սոցիալական խնդիր է, բայց սա մենք չենք քաղաքականացրել ինչի համար մինչև այսօր, որ մեր քաղաքական ղեկավարները լսեն, հասկանան, որ իրոք կա այդ բարդությունները, իրոք կանգնած է ժողովուրդը այդ բարդությունների առջև, միգուցե հասանելի լինի իրենց։ Եթե չեղավ այս հարցը ամբողջ ուժով, ամբողջ թափով քաղաքական լուծում պետք է ստանա, միայն քաղաքական եւ իրավական լուծում է ստանալու, քանի որ այստեղ միայն տրանսպորտի խնդիրը չի, այստեղ թանկացումներ է, այստեղ ժողովրդի գրպանի բեռի ավելացում է եւ մի շարք խնդիրներ, որը կրկնում եմ,
դեռ քաղաքականացված չէ, բայց թող չհասցնե նրան, որ սա արդեն քաղաքական ուղով գնա։ Ես այդքանը կասեմ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։